Ոնցեք շատ լավ ոյակա այսօր բացում են արդեն ավարտեցին քանի տարի պայքարել են շնիկների համար ոչ մեկ չի արել մի քանի ավտոտնակների հերացումով տեսեք ինչ ստացան Անջար մի բան էլ ես խնդրեմ ճիշտ է շատ գործ եք արել զգացվում է ձեր առաջ գործը խնդրում եմ 11 համարի կանգարը եւ 10 համարի ավտոբուսի կանգար շատ ահավոր վիճակում է հենց կանգարները այո նա կանգար չկա 50 հատes տարվա ունենք 50 հատ համապատասխանաբար Գրիգորյան Սուրենի հետ խոսեք, վարչության պետի հետ խոսեք։ Ես այնքան վստահ եմ, որ դուք այդ հարցերին լուծում կտաք, որտեղ վստահում, հավատում եւ սիրում ենք բոլորին։ Ձեր վստահության հիմքով մենք այդ բոլոր հարցերին ինչպես նախկինում ենք տվել։ Մենք ենք շնորհակալ ձեր աշխատանքներին։ Շատ հետաքրքիր նախագիծ է ստացվում։ Քաղաք շահում է հանրային տարածքներ։ Սա առևտրի կենտրոն է դառնում։ Հա։ Սա գալիս է արդեն ավելանում է, սա ամֆիթեատրն է, սա գալիս է սպորտային կենտրոնը, ու մնացած այսպես բանը գործում է։ Շատ լավ է։ Այս երկու տավավարը տեղադրվում է սեթով։ Այստեղ մի հատ խաղային կոմպլեքս է, երկու հատ կարուսել է եւ երեք հատ մարզասարք է մեծը։ Ահա։ Սի ֆուտբոլի դաշտն է։ Ահա։ Սա թախյուրն է։ Ահա։ Մնացած է։ Որոքում կա։ Որոքում կա։ Կաթիլային սպրինկլերներ են, էլի։ Կաթիլայինը գրագետ կհավաքեք, չհավաքեք, նենց ոնց որ տեսնում։ Ցնցուկ գրագետ։ Ես հասկացա բան։ 68 թվականից էս տարածքը մեկ անգամ վերանորոգվել, ընդ նենց իմիջալուց։ Բայց սա արդեն կապիտալը, ձևի համար չենք խոսում, խոսում ենք իսկապես մարդկային վերաբերմունքից։ Այս հատված ինչ էր։ Կանաչ ծածկոց են գնելու արհեստական, երեխեքի խաղահրապարակ։ Ամեն ինչ այսպես ասած առաջին փուլի հետ կապված ավարտած լինենք միմիային ծառատունկը գանք ծառատունկով անենք բացում հնարավորություն ենք ստեղծում ունենալ հանրային տրանսպորտ, որը որ թույլ է տալու ավելի էֆեկտիվ, ավելի արագ տեղաշարժվել քաղաքով մենք տեսնում ենք ավտոմեքենաների քանակի աճի տենդենսը, մենք հասկանում ենք, որ ուղղակիորեն Երևան քաղաքը ինչ-որ մի օր կանգնելու է։ Քաղաքապետի հանձնարարականով արդեն սկսում ենք աշխատանքներ կատարել Իլ-դե-Ֆրանսի մեր գործընկերների հետ հասարակական տրանսպորտի առանձնացված միասնական երթուղի նախագծելու մասով։ Այստեղ ճաշակի հարց չի, այստեղ անհրաժեշտության, ռեֆորմի անհրաժեշտության հարց է, պետք է սկսել այն հիմնական երթուղիներից, որտեղ ամենամեծ ծանրաբեռնվածությունն է։ Միասնական երթուղին պետք է լինի փողոցների ցանկ, որը կապելու է մի քանի վարչական շրջանների իրար հետ, ամբողջական երթուղի ընդգրկելու։ Ներկայումս մեր գործընկերների հետ ֆրանսիացի իրականացվելու են տվյալ երթուղիների երթևեկության կազմակերպման փոփոխության սխեմաների մշակման աշխատանքները, հաջորդ քայլով արդեն կսկսենք դրանց ներդրման գործընթացը։ Հասարակական տրանսպորտի առանձնացված գծի ներդրումը
ինքնին սկզբնական շրջանում վերում է ընդհանուր երթևեկության դանդաղմանը, բայց երկարաժամկետում այդ խնդիրը փոխվում է, որովհետև վարորդների կողմից հասկանալով, որ այնտեղ երթևեկը ավելի դժվար է շրջանցում են այլ փողոցներում և տվյալ փողոցում տրանսպորտային միջոցների հոսքը նվազում է։ Հասարակական տրանսպորտով երթևեկող մարդկանց համար էականորեն կյանքը հեշտանում է և շատերս պետք է սկսենք մտածել ավտոմեքենաներից հրաժարվելու մասին։ Քանի դեռ շատ ուշ չէ, մենք պետք է հենց այս տարվանից սկսենք իրականացնել ծրագիրը։ Մայրաքաղաքում բակային տարածքների ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվում, նորոգվում են տարվա ընթացքում առաջացած փոսերն ու ճաքերը։ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում գործընթացն արդեն իսկ մեկնարկել է։ Այս տարի նախատեսված է մոտավորապես 23,542 մետր բակային փոսալսման աշխատանքներ, որից 11,000-ը իրականացվել է։ A3 և B3 թաղամասերը ամբողջությամբ փոսալսվել է, B2-ը մոտավորապես 20-30% չափ, և Աղբարաշեն հատվածը մոտ 80%-ը արդեն հարել ենք։ Այս տարածքում շատ ահավոր վիճակում էր ասֆալտները, իրոք գոշ նորակալ են, որ սենց բարեխիղճ, լավ ձևով են ատեսնում էր դուգինքները, ինչպեսի ասֆալտ են անում, որակով։ Արաբկիր վարչական շրջանում էլ այս տարվա ծրագրով նախատեսվում է 23,540 մետր բակային, միջբակային, մայթային տարածք հիմնանորոգել։ Ասֆալտ բետոնյացածքի, ցավոք սրտի վնասված հատվածները շատ-շատ են և նախատեսում ենք 25 թվականին էլ ավելի մեծացնել ծավալները, որովհետև վերջում տեղացած է հոտ անձրևների պատճառով բավականին տեղեր քայքայվել և բացվել են նոր փոսեր։ Քանաքերզեիթուն վարչական շրջանում 3500 քառակուսի մետր ճանապարհ փոսալցվել ու ասֆալտապատվել է։ Տիգրանյան անցուղում այս պահին աշխատանքները շարունակվում են։ Ընդհանուր 19600 քառակուսի պետք է արվի։ Փոսեր են ճակած արդեն ասֆալտներ, որը որ էլ չի ծառայի, դրանք վերացնում ենք ու վերանորոգում ենք։ Աջափնյակ վարչական շրջանում արդեն իսկ 6500 քառակուսի մետր տարածքի ասֆալտապատվել, որից 1500 քառակուսի մետրը երկրորդական փողոցների փոսանորոգում է։ Սկզբնական մասում խոշնդոտեց եղանակային պայմանները, դրա համար մի փոքր ցկցկվում է, այժմ արդեն եղանակը կարգավորված է, թույլ է տալիս նորմալ ասֆալտապատում անել։ Երկու խումբ ունենք տեղում աշխատող, մեկը փողոցներում, մեկը բակային տարածքներում։ Տարեկան ծրագրով նախատեսվում է փոսանորոգման աշխատանքներ իրականացնել բոլոր վարչական շրջաններում։ Ողջույն Ժորջ ջան։ Ո՞նց եք։ Ոչ, շնորհակալ եմ։ Ո՞նց է գործերը։ Ո՞նց է եղել բակը։ Լավ, բարակալություն ամեն ինչ։ Ինչա նախագիծը այստեղ։ Այստեղ անցուղին է քաղաքապետ խաղարարը։ Ծառուղի խաղարապարակ։ Հանգստյան տեղնա, ոչ կարում ենք, ուրիշ տեղ գնանք, ոչ կարում ենք, գոն են մակուր են լիտ, մերկը ջրի։ Միատ կնարկեք որոգման համակարգի վիճակը, այս երեխեքի խաղարապարակը արդեն սարքել։ Խաղարապարակը սարքեցին, ստեղ մնաց, ոնց ստեղ երեխեքի երեխեքը։ Այս տարի կսարքենք, լե մի քանի ամսից կգանք, ձեզ էլ առողջություն։ Այս աշխատողներ ունենք, մենք սենց հայատուն։ Ճիշտ ասում, բարնով ասում։ Դասարտեք, սաղը դասարտեք, աշխատեք, աշխատեք։ Մենք 7 միլիարդ բյուջե ունենք, 1.7 միլիարդ բյուջեն, չքանա, 4 միլիոն դոլարից մի փոքր ավելին է, հիմա այս 1.7-ի մեջ միշտ լինում են խնայողություններ, պետք է շատ ճկուն և արագ լինել, այսինքն որս ես թողում ես, ես բյուրոկրատական համակարգում, սյոս ես ձգվում է, ժամանակը ձգվում է, պետք է տեմպ, անընդհատ հասկանալ, ինչի խնդիր կա։ Մարդկանց համար
երեկոները հավաքվելու։ Սարել են քանդե, չէ՞, մաքրել են։ Խաղում են երեխեքը դաշտում։ Շատ շնորհակալ եք, ապրես։ Մենք միշտ կուհետ ենք, պատշգամբ։ Շնորհակալ եմ, ձեր աջակցությամբ ենք անում, ժողովուրդ ջան։ Մինչ մյուս հանդիպում։ Երևան 100 հատակագծի առաջին փուլի ավարտական հատվածում ենք գտնվում, ստանալով եզրակացությունները արդեն ավականու հաստատմանը կներկայացնեն գլխավոր հատակագծի այսօրվա իրավական ակտերով ամրագրված փաթեթը։ Մենք սկսեցինք process-ը, իհարկե շատ կարճ ժամանակահատված էր տրված մեզ խնդիրը լուծելու համար։ Քաղաքաշինության մասին օրենքով ունենք ձևակերպումներ, որ այն համայնքները, որոնք հուլիսի 1-ից չեն ունենա գլխավոր հատակագծեր տարածական պլանավորման, քաղաքաշինական գործունեությունը այլևս հնարավոր չի լինի իրականացնել տվյալ համայնքներում։ Ձևավորվել է մի փաթեթ, որը այսօր իրավական ակտերով համարվում է գլխավոր հատակագիծ, որը մենք զուգահեռաբար թվայնացնում ենք եւ որի վրա թվայնացմանը զուգահեռ պետք է իրականացնենք անընդհատ ընթացիկ փոփոխություններ։ Վերջնական նպատակը այս աշխատանքի եւ մենք on-line մեր GIS քարտեզի վրա ինչ որ մի ժամանակ հետո ամեն մի առանձին հողային միավորի վրա թափանցիկ բաց ներկայացնենք ճարտարապետա հատակագծային առաջադրանքը։ Այստեղ հիմնական ընդհանուր տեսլականն է քաղաքի պրոյեկտված, որի մեջ արդեն մտել են փորոշակի փոփոխություններ, ճշգրտություններ եւ հողային տրանսֆորմացիաներ, այսինքն նշանակությունների փոփոխություններ։ Մենք փորոշակի թարմացումներ ենք արել արդեն իսկ կառուցված ճանապարհների եւ վերելուծել այն հնարավորությունները, որը նախկինից նախատեսված են եղել եւ փորձել ենք համադրելով այսօրվա իրավիճակի հետ արդիական կամ տրամաբանական թվացող լուծումները եւս պահպանել եւ սահմանել առաջնահերթություն կառուցման մասով։ Երևան քաղաքը որոշակի տրամաբանությամբ զարգանում է, իրականացում է կառուցապատում եւ նույնիսկ կարելի ասել մեխանիկորեն մենք պետք է առանձնացնենք հողային միավորներ, այ հենց այս աշխատանքից հետո։ Նպատակը պետք է լինի հետագայում այդ հատվածներում մանկապարտեզներ կամ դպրոցներ կառուցելը։ Երևանի եւ նոր քվարչական շրջաններում մեկնարկել են ճանապարհների միջին նորոգման եւ դիտահորերի բարձրացման աշխատանքները։ Ժամանակի ընթացքում քայքայված ու վնասված փողոցները ամբողջությամբ ասֆալտապատվում են։ Ներկապային Այվազովսկի փողոցում 2300 մետր երկարությամբ կատարվում են միջին նորոգման աշխատանքներ, մոտավորապես 5 օրից կսկսենք ասֆալտի տեղադրումը։ Նախկինում դիտահորերը թեքված էին, ծուռ, ցածր, հիմիկվան նիշերից, որը որ պետք է նոր ասֆալտը արդեն լինի։ Դե հիմա մենք բարձրացնում ենք իր թազա մակարդակին, ոնց որ պետք է ասֆալտը լինի ու բետոնացնում ենք։ Մինիմում 3 տարի ոչ մի խնդիր չի լինի ոչ մի բանի հետ կապված, բացառությամբ որ անթույլատրելի մի մեքենա կամ ծանր կամ ինչ որ մի սխալ տոննաժով բարձած մեքենա չհելնի վրեն, չվնաս։ Ճանապարհների նորոգումն իրականացվում է փուլ առ փուլ։ Տրանսպորտային միջոցների երթևեկությունը չխոչընդոտելու նպատակով ասֆալտապատում արվում է նաև գիշերային ժամերին։ Որպեսզի Երևանը չծանրաբեռնենք շատ, փորձում ենք հերթականությամբ անենք այս աշխատանքները, որտեղ որ ամբողջ աշխատանքները միանգամից սկսվի, ամբողջ Երևանը պարալիզացվի։ Մայրաքաղաքում ճանապարհների միջին նորոգման եւ բակային տարածքների փոսալցման գործընթացը շարունակվում է։ Առաջիկայում աշխատանքները կմեկնարկեն մյուս վարչական շրջաններում։
քաղաքում տնկվել է շուրջ 500,000 ծաղիկներ եւ խիստ գեղարվեստական թփախոտատեսակներով ձևավորվել է։ Կան եւ միամյա, կան եւ բազմամյա։ Պիտունյաներ, կատարանտուսներ, իրականացնում ենք մեր վերջի խոստումը, ինչը տվել էին Գարնանը։ Մաշտոցի պողոտայի վերաձևավորումն է։ Հողի վիճակը շատ վատ է, որովհետև տասնամյակներ շարունակ այն չէր փոխարինվել, եւ եկանք մասնագիտական եզրահանգման, որ Մաշտոցի պողոտայում պետք է իրականացնել նոր պրոյեկտ մշտադալար թփատեսակներով, որ նաեւ ձմռան ամիսներին բավականին իր գեղեցիկ տեսքը պահպանի։ Այստեղ տնկվելու են իլենիներ, որոնք շատ լավ են դրսևորում եւ մշտադալար են Երևան քաղաքում, բարբարիսներ, եւ իրականացվելու է լանդշաֆտային ձևավորման տարբեր աշխատանքներ։ Այս պահին տնկում ենք մենք Իլենի կենդանի ցանկապատ, որպես ունի հրաշալի արմատային համակարգ, նախապես փորվում է, փխրեցվում, ակոսներն արվում, հետո տեղադրվում։ Մոտ 30% աճեցված է մեզ մոտ, մնացածը ձեռքեբերված գնումների միջոցով։ Գիտեք, տնկարանային տնտեսությունն ընդլայնվում է, կառուցվելու է երկրորդ ջերմատունը, եւ ահա նրա կառուցման պայմաններում վստահ եմ, որ այդ տոկոսային հարաբերությունները արդեն կփոփոխվի շուրջ 60-70%-ը կարտադրվի մեր կողմից։ Երևանի քաղաքապետարանի նախաձեռնությամբ Երևան քաղաքում իրականացվում են փողոցների անունների եւ շենքերի համարների ցուցանակների տեղադրման, թարմացման աշխատանքներ եւ խաչմերուկներում տեղադրվող ուղեցույց ցուցանակների աշխատանքներ։ Երկու տեսակի ցուցանակներ ենք տեղադրում Երևան քաղաքում։ Մեկը նախկինում, որ ունեցել ենք, Դուժե Ձուլվացկի ցուցանակներն են։ Այս տարի նաև փորձնական առաջին փուլով 68-ի դավթի փողոցում տեղադրել ենք նոր նյութից ցուցանակներ՝ խոնավությունից չվախեցող, ջերմակայուն, հրակայուն, չգունաթափվող նոր լուծումով ցուցանակներ են եւ շենքի համարներ են։ Այս գործընթացի նպատակն է, որ Երևան քաղաքում ունենանք միասնական լուծում ավերնվազն ուղեցույցների մասով խաչմերուկներում տեղադրելու։ Երկու լուծում ունենք, 4 թևով եւ 5 թևով, Թուջե Ձուլվացկով, որը շատ համահունչ է Երևան քաղաքի տեսքին, լինելու են հայերեն եւ կզուգորդվի նաեւ օտար լեզվով, անգլերենով։ Միանգամից այս ավտոտնակները խառը ամբողջ է։ Ավտոտնակը սեփական է, մնացածը լուծեք հարցը։
ոնց ուզում եք, քննարկեք փոխհատուցում, համոզեք, ինչ ուզում եք արեք։ Ասեք, ասեք։ Լիտք եմ ուզում։ Որտեղ։ Ստեղ մեր շենքը։ Հինա ձերը։ Հա։ Իսկ հինա որ շենք, նա։ Ես 83 շենքը։ Մենք բոլոր վերելակների ծրագիրը ունենք, 4 տարվա մեջ, 5 տարվա մեջ բոլորն է քաղաքում փոխվելու, մնաց ժամկետները փորձենք ճշտել, եթե կա, ըստ առաջնահերթության արվում են այն վերելակները, որոնք որ ամենահնամաշն են, վտանգավոր։ 94 տարի։ Մենք սկսել ենք 59 թվականի վերելակներից։ Շատ եմ փոշի անում։ Հո, բա։ Ձեր գործերին լավ է։ Առանց փոշի շնորհակալություն, հա։ Փոշի չանե գործը։ Ես ամ հատ ավարտեն երեխեքի խաղահարապարակն է բանն էլ, ես ձեր բանին էլ պետք է անդրադառնանք, տաղավարին ոնց որ պետք է անդրադառնանք, չէ՞։ Սրան։ Դիսա բան, բացասի բերել վերանալու։ Հա, շատ լավ։ Այստեղ նաև քարեր ունենք տարանջատած, ներքևներ ունենք բազալտի, որ ստանանք այսինց քարափի տեսք։ Լավ։ Կանաչապատումից հետո էլ ժայռային տեսքը պահպանվում է, էլի։ Բարև ձեզ, ոնց եք, ոնց է գործերը։ Շատ գոհ ենք։